Այս շաբաթ մարդու իրավունքների պաշտպանը հանդես եկավ հոգեբուժարանների վերաբերյալ աննախադեպ բացահայտումներով։ Մարդու իրավունքների պաշտպանը պարզել է, որ հոգեկան խնդիրներ ունեցող մարդկանց զսպման կանոնները խախտվում են գրեթե բոլոր հաստատություններում, ընդ որում երբեմն զսպում են ոչ թե մասնագետներն ու հոգեբուժները, այլ պահակները։ Բացի այդ, գիշերը հոգեբուժարաններում հերթապահներ չկան կամ հերթափոխում հոգեբուժներ չեն։ Կան սանիտարական կոպիտ խախտումներ։ Հոգեբուժարաններում հայտնաբերվել են ժամկետանց, երբեմն առանց դեղատոմսերի դեղեր, խախտվում են դեղերի պահպանման նորմերը։ Այս բոլոր խախտումների հետքերով է այս շաբաթ գնացել Մանու Իրիցյանը։ ԱՄԽ-ի դար վիճակում ակտնվում, սկսել ենք վերանորոգման աշխատանքները։ Ահա այսպես ու այս ճանապարհով են պացիենտները հայտնվում Նուբարաշենի հոգեկան առողջության կենտրոնում։ Փորձում ենք ներ ունեցած պայմաններով դվանալ իրան։ Գագիկ Միրիջանյան առողջապահության նախկին փոխնախարարը ընդամենը 6 ամիս է ղեկավարում հոգեբուժարանը, սկսեց անվանումից ոչ թե հոգեբուժարան, այլ հոգեկան առողջության պահպանման կենտրոն։ Մենք ունենք զուգարանների, այսինքն սանհանգույցների մեծ խնդիր։ Գագիկ Միրիջանյանը միանգամից զգուշացնում է, զուգարան մի մտեք, սա իրենց ցավոտ տեղն է, ընդունում են։ Նուբարաշենի հոգեկան առողջության կենտրոնի սանհանգույցների մանրամասն նկարագրությունը հայտնվեց նաև մարդու իրավունքների պաշտպանի սենսացիոն զեկույցում։ Միջնապատով առանձնացված չեն, ընդհանուր 4-3 տեղանոց զուգարաններ են։ Բժիշկ Լաուրան երբեք չի մոռանա այն, ինչ տեսավ Հայաստանի 8 հոգեբուժական հաստատություններում նոեմբերին, բայց հիմա էլ առանց ապրումների այդ մասին խոսել չի ստացվում։ Սահմաններով կապող անձ եմ տեսել, որը մեր ներկայությամբ փորձում են կապել կամ ռեզինե, ռետինե կամ սինթետիկ միջոցներով, որոնք նեղ գոտիներ են եւ դրանք լրացուցիչ ցավ կարող են առաջացնել։ Ոչ միայն սավան ու սինթետիկ նյութերից գոտիներ չի կարելի կիրառել, այլ նաեւ հստակ ցանկ կա, թե իր միջոցներով է պետք զսպել հիվանդին։ Նուբարաշենում ցույց են տալիս իրեն զսման միջոցները ու միանգամից ավելացնում, անցյալ տարի ընդամենը 21 անգամ են զսման միջոց օգտագործել, միայն 2 անգամ ֆիզիկական։ Սենսանցկացնում են ու կապում են, այսինքն որ ինքը չցավացնի։ Գագիկ Միրիջանյանը անցնում է բաժանմունքից բաժանմունք, ցույց տալիս ճաշարանն ու պալատները, տեսակցության սրահը, որն իրականում գոյություն ունի։ Մի բզեկույցում այդ մասին էր կար։ 6 ամսվա պաշտոնավարման ընթացքում տնտեսել է գումարներ ու խոստանում է, աշնանն իրենց կենտրոնն անճանաչելի կլինի։ Նոեմբերից այս կողմ մենք արդեն շատ բան ենք փոխել։ Քաստիկա ցուցակ, բժիշկների կարիք, սննդի որակի բարելավում, դեղորայք, գիգենայի պարագակներ, փամփերսներ, միջադիրներ եւ այլն այժմ բոլորն ունենք։ Այնպես ինչպես մանրակրկիտ նկարագրված է մի բզեկույցում, Արմաշի հոգեբուժարանն է, դռները բաց են ու դա լավ է, հիվանդներն ազատ ելումուտ են անում Բաքու, այգում։ Հենց նոր այցելու տեսնեն, կնվագեն ու կպարեն։ Երկու պարով դիմավորել էին նաև մի աշխատակիցներին, բայց նույնիսկ երաշտության բարձր ձայնը չկարողացավ լրացնել կոպիտ խախտումները, որ գտան ու արձանագրեցին։ Տպավորված եմ ես Արմաշի հոգեբուժական հաստատության հետ կապված, որտեղ նվազագույն պայմաններ են, այնտեղ շատ ավելի վատն են։ Իսկ Արմաշի հոգեբուժարանի տնօրեն Լևոն Հայրյանը զեկույցը կարդալուց հետո տեղը չի գտնում, ուղեկցում է նաև հայտնի վառարանի սենյակ։ Մենք հիմա ցուրտ ասել։ Ցուրտ չէ, բայց մի աշխատակիցներն այստեղ եղել են նոեմբերին ու տեսել, թե ինչպես են վառարանի սենյակում հիվանդները տականում հերթով։ Լևոն Հայրյանը կտրականապես հերքում է, ջերուցումը միացված էր վառարանը որպես հավելյալ միջոց։ Այլ դեղատունն է, ժամկետանց դեղեր հոգեբուժարաններում նույնպես գտել էին։ Ժամկետանց դեղ բացառվում է։ Հոգեբուժարանի ղեկավարը նորից ու նորից դնում է ակնոց ու կարդում, մարդու իրավունքի պաշտպաններն ասում են, իրենք հիվանդների թոշակները վերցնում են նրանց խնամելու համար։ Նախ ոչ բոլորի, միայն 9 հոգու։ Նրանին տարիս էս կարող կորցնին, նա իրենք են խնդրում, որ պահի։ Տնտեսուհին է նաև որոշում, թե մեծ լվացքից հետո հիվանդներից ով ինչ կհագնի, մի աշխատակիցները սա համարեցին խտրականություն ու նվաստացուցիչ վերաբերմունք, Հայրյանը ճիշտ հակառակը։ Բոլորին նույնապես լավ է վերաբերվում։ Գյումրիի հոգեբուժարանի հերթապահ բուժքույրն է ցույց է տալիս ագրեսիվ հիվանդներին զսպող գոտիները։ Մի բզեկույցից հետո նորից ու նորից փորձում են հենց իրենց վրա ու զարմանում, ինչպես կարող են նուրբ ֆրանսիական գոտիները ցավ պատճառել։ Ռեզինից չէ, կաշվե։
Մի պիզեկույցին իրենք էլ արձագանքեցին։ Պաշտպանը հայտնեց, հոգեբուժարանում արձանագրված կոպիտ խախտումն անվիճելի է։ Օրինական հիմք չունեցող զսպման միջոցներ են կիրառվել։ Հայտնաբերվել են ժամկետանց դեղեր։ Նույն ժամկետանց դեղերը գտան նաև Վանաձորի առողջության կենտրոնում, այստեղ էլ են հերքում։ Դուքի վրա դրած է հոկտեմբեր 17, այսինքն ենթադրում են, որ մինչև հոկտեմբերի ավարտը այդտեղը մենք կարող ենք օգտագործել։ Զսպման գոտիներ իրենք էլ ունեն, իրենցն էլ ռուսական են։ Գոտիները իդեալում իրականում դա պետք է լինեն, հարկոսնեն օզի գոտիներ, կաշվես պետք է լինեն, սակայն Հայաստանում այդ գոտիները չեն արտադրվում։ Սանհանգույցները դժվար հասանելի են, անկողնային հիվանդների համար պայմաններ գրեթե չկան, գրանցամատյանները լրացվում են թերի, չկան հիվանդների զսպման ու դեղորայքային հանդարտացման միջոցների օրինական հիմքերը ու նույնիսկ սենյակներից դուրս չգալու պատճառները։ Անհատները, ովքեր կատարել են օրենքի խախտումներ, միանշանակ ենթակապիտի լինեն պատասխանատվության, բայց դա չպիտի բացառի իրենց վերադասների ոչ ուշադիր աշխատանքի անփոփոխության համար պատասխանատվության հարցը։ Բոլոր նյութերն արդեն դատախազությունում են, միջակայքները վստահ են, մոնիտորինգն արվել է հստակ միջազգային ուղեցույցով, ավելին ամեն մի խախտման դեպքում առաջարկել են լուծումներ։ Ամենախոցելի հոգեկան առողջության կենտրոններ կրկնայցերը կշարունակվեն։ Մանուիլ Իդիցյան, Նազելի Էլբակյան, Սարգիս Գոքորյան, Նարեկ Գալստյան, Պոստֆակտում։